Նայբազյանը ասաց ոչ մի կապ չունի մեր տնտեսության իրական վիճակի հետ։ Ցանկություն է, որ կուզենայի ոչ ես դուք։ Երևի Վենեսուելայի բանի մասին է խոսում։ Ամենայն հավանականությամբ այո։ Ամենից Հայաստանի տնտեսության հետ կապ չունի ձեր ասածը։ Է ինչի ենք շտապում։ Լավ, բանկի միջամտությունների մասին, հա, դեկտեմբերը հերո չի։ Այսինքն գործիք դուք հիմա կասեք, այնտեղ ներս չջրելու պատմությունն է։ Չանել հետո ասելու եք ինչի չարեցիր։ Համարդ այդ գործը պետք է անի։ Շատ բարձրան բան չի։ Հիմա բենզինի դեպքում չի միջամտում։ Եթե ապրանքը Իվարյան էլի, մի օրինակ բերեմ, դուք ասեք ճիշտ էր քաղաքականությունը թե չէ։ Եթե ապրանք ներկրողը 1 կամ 2 սուբյեկտ են, եւ եթե նրանով չենք սկսում։ Մենք իրականությունն եմ ասում։ Եթե 1 կամ 2 սուբյեկտ։ Լավ, շաքարավազը։ Պարոն մի, պարոն մի ասում, մի վարկյան։ Իվարյան, հենց կոնկրետ օրինակ եմ բերում, շաքարավազը օրինակ։ Չեղավ։ Եկեք հերթով գնանք։ Անց այդ չափած, այնց այդ հետից սկսեք։ Մի օքիա շակարավազը ներկրողը, ճիշտ է։ Անց այդ չափած ես ու դու իրար հետ ընդունեցինք օրենք, մի դաստար դուք ցած առաջարկություն արեցինք, բոլորն էլ ընդունեցին։ Մի դաստար չէ, 3 դաստար էլ։ 3 դաստար։ 3 դաստար։ Հիմա տեսեք։ Լավ, հիմա փողը թանկացրեց, չէ՞։ Չէ, մի վարկյան, փողը թանկացրեց։ Փողը թանկացրեց։ Ցույց դուր ասել։ Ասպես մի հոգի է, չէ՞։ Արի մի հոգուս բռնենք։ Այո, եթե 100 օրինակի վրա, հենց այդ օրինակի վրա բերեք, պարոն Մինասյան, պարոն Մինասյան, եթե 100 հոգով սկսի, դու ասա, եթե ես եթե նասեմ, 100 հոգով է շակարավազը ծախում։ Գեներալական բանկի արած գործառույթը ճիշտ էլ է, ճիշտ չի։ Ես օրինակ եմ ելում, դու քո օրինակ մի բեր, հարց եմ տալիս, դու ասես եթե, եթե դու անձ ասես եթե, թույլ տուր եթե բացատրեմ։ Անցա չափած, ես քեզ եմ ասում, ես ու դու գիրար այդ միասին, ձեր 3 դաստայով խոսենք, ձեր 3 դաստան ամբողջական ընդունեցինք։ Դա տնտեսական մերձակցության դն է, մեկն է ընդունել։ Դե լավ, դե հիմա արդյոք։ Բայց բերեք հենց այդ օրինակի վրա խոսենք, որ ավելի։ Երեք այդ օրինակի վրա խոսենք։ Հիմա շաքարավազի դեպքում։ Թույլ խոսեմ։ Այ մարդա չես ասում, վայ։ Ասեմ, թույլ ես տալիս, որ ասեմ։ Իրար հետ ընդունեցինք, եթե անհիմնավորված ձևով շաքարավազ վաճառողը փորձում է ավելացնել իր գինը առանց հիմնավորման, ես ու դու հետ ձևակերպել ենք, որն է հիմնավորումը։ Միջազգային շուկայում գինը չի բարձրանում, ճանապարհածախսը չի բարձրանում, եթե այդ մարդը բարձրացնում է գումարը, ես ու դու իրար հետ շատ հանգիստ համաձայնվում ենք, ասենք ամբողջ գումարը ինչ արել է, չի արել, ավելացրել, վերցնում ենք, տանում ենք պետական բյուջե, պլյուս դա դու գանում ենք մինչև 200 միլիոն դրամ։ Բացի դրանից ունի կենտրոնական բանկի փողի թանկացած քաղաքացիներին, այսինքն մենք այնտեղ զսպեցինք։ Ինչը զսպիք, որ ինքը գնա չթուլ չտա։ Այսինքն քաղաքացիներին ասացիք մենք փող չենք տալիս, որպես դուք պահանջարկ չներկայացնեք մեր մոնոպոլիայի։ Քաղաքացիներին ինձ ենք չեն տալու փող, եթե իրանք նորմալ ծրագիր չներկայացնեն։ Ինչն է պահանջարկ, որևէ մեկը գնաց բանկից հենց ասած փող տվեք, դրանք էլ ներկայացնողն ո՞վ է։ Բանջո գտնում տնտեսվալողն է, այ քեզի բա։ Քաղաքացին է շաքարավազ մասնակցել։ Շաքարավազի համար իրանք փող են վերցնում բանկից։ Փողը առաջարկ ինչպես է ստեղծվում։ Փողը ո՞նց է ասում։ Բայց նախկինը դաշնակցությունն է առաջ։ Շատ բարձ է սխեման, ինչի՞ չեք հասկանում, շատ ավել հասկանում եք։ Փորձում եք քողարկել։ Պարոն Մինասյան ջան, իմ հաճելի, արի բառը, արի սիրուն բառերով չասենք, արի այն ձևի բառերով ասենք, որ ժողովուրդը հասկանա ստեղծած։ Իրանք ասեմ, իմ շատ լավ գործընկերներն են, ամենաակտիվ աշխատողներն են, ամենահեղինակավոր ու լավ առաջարկություն անողներն են, բայց տվյալ մեխանիզմը մենք նստել ենք առաջարկել։ Այն իրանք շատ հետաքրքիր, պարոն Մինասյանը շատ։ Բենզինին անդրադարձեք, էլի։ Բենզինն ինչ անդրադառնամ, թանկացել է բենզինը։ Նաֆտի գինը նայեք։ Բայց ի՞նչ է։ Հիմա կենտրոնական բանկի կողմից փողը թանկացնել քաղաքականությունը, դերել է բենզինի գնացես մանը։ Ինչ պիտի անի, ինչ պիտի անի, թող պարոն Մինասյան չեք գրած, որ պարոն Մինասյան, ասեք ինչ։ Ես ավտոմոբիլ եք քնել։ 5 ներկրող են Հայաստանում, հա։ 5 այդ ներկրողները, որոնք ունեն նաև որոշակի կարգավիճակ ցուցակայում, սրանց պարտադրվում է օրենքով, որ դուք պարտավոր եք 1 տարվա կտրվածքով ձեր քաղաքականությունը, գնային քաղաքականությունը հրապարակել գները։ Դա ինչ է նշանակում։ Նշանակում է, որ այս ներկրողները պետք է դրսի նավթի շուկայից, համաշխարհային շուկայից ձեռք բերեն ֆյուչերսներ։ Յուրաքանչյուր կոնկրետ ամսվա դրությամբ, յուրաքանչյուր ուզում եք օրվա դրությամբ, ուզում եք շաբաթվա դրությամբ, կախված տնտեսվարող սուբյեկտի իր կանխատեսելիությամբ, ինքը 1 տարվա ընթացքում կարող է ձեռք բերել ֆյուչերսներ, որի էությունը հետևյալն է։ Այդ պահին, այդ գնով, ինչը ֆիքսված է պայմանագրում, ֆիքսված գնով, պարտավոր է, ով որ վաճառել է ֆյուչերսը, նա մատակարարել հայկական բենզին ներկրողին այդ քանակի բենզին։ Ենթողը այդ պայմանագիրը կնքող է։ Այո, որտեղ է շուկան։ Իսկ եթե հանգարտի չա։
Հետաքրքիր իրավիճակա, էլի։ Մի վարկյան, էլի։ Օրինակ ասենք 2008 թվականին, որ դու մի քանի հատ անշարժ գույք առածներ, որի գինը $1,500 կամ 2000 դրամ, ֆյուչերս առածներ, հիմա կառներ է դա։ Անշարժ գույքի ֆյուչերս։ Այո, լավ, նույն տրամաբանությամբ խոսենք, ի՞նչ տարբերություն, վառելը։ Որովհետև ապրանքներ կան, որոնք ունեն ֆյուչերս։ Դե բառախաղով չենք զբաղվում, բառ մինաց։ Ուրիշ ասում ես հիմա կարողանա ֆյուչերսները առնեն, կանխատեսելի լինի, որ ես իմանա մեծորվա դրությամբ կանխատեսելիա իմ բենզինի գինը, վաղը չէ մյուսը տեղի ա ունենում, ենթադրենք, դա խաղ է, մենք շատ լավ գիտենք բիժային։ Միջինասիական երկրներ, միջինասիական եմ ասում, հարավ արևելքի երկրներում լուրջ խնդիրներ ա գնում։ Նավթի գինը կախված է պատերազմից, որ բարձր, բայց որ կտրուկ իշնի։ Հիմա դու առնում ես բարելի իշկանը դարի 115 125 Հիմա 125-ով առնում ես 10 օրից հետո իշտում է բարելու 80-ը։ Հիմա դուք համաձայնեք բացի մաչիկորեն, կարամ բացատրեմ։ Դու ինձ ինչ ասում բացատրես, այն ժամանակ էլ 125-անոց բարելանոց 80-ը բենզինը բերելս, ասես բասակառավարություն, հա։ Բա այնտեղ 85-ը 125-ով չի ա։ Հիմա իմ համար դժվար է խոսել մի համակարգի մասին, որ դուք տեղյակ չեք այդ համակարգից, պարոն Արմեն։ Դե ինչ անեմ, ներող կմեծ, էլ ամեն ինչ։ Ես չեմ ուզում ոչ մեկը իրար, բայց որպեսզի խոսենք, իսկապես ֆյուչերսային շուկային պետք է ծանոթ դնենք։ Գործիքներին եւ խաղի կանոնների պիտի ծանոթ դնենք։ Ես ասեցի որպես քաղաքականություն, ես սկզբից պիտի կենդանեմ, ես այդ կանոնից տեղյակ չեմ, պրոստը որ բացայտ եմ ասում։ Դրա համար ա դա։ Հիմա դրա մասն եմ ասում։ Հիմա բերեմ կոնկրետ օրինակ։ Օրինակ կոնկրետ օրինակ։ Որ ձեր համար շատ ավելի հասկանալի լինի։ Իհարկե բոլորը հասկանալի։ Արտարժույթի շուկա։ Այսօր մենք ճունենք, չէ՞, ժամկետային շուկա, այսինքն մեկ ամիս հետո չգիտեն, չէ՞, արտարժույթի գինը ինչ է լինելու։ Քանի որ մենք ունենք որոշակի կանխատեսելի արտարժութեի պահանջարկ հայտնող սուբյեկտներ, չէ՞, օրինակ վերցնենք նույն հերոս գազարդը։ Պարզ ունենք, չէ՞, ամսական ինքը ինչ կան գազը ներկրում եւ ինչ կան արտարժութ է դրա դիմաց վճարում։ Ես խնդրում դուք էլ ուշադիր լսեք, էլի։ Այո, այո, խնդրում ուշադիր լսեք։ Այո։ Հիմա կանխատեսելիությունը, որ փաստորեն ինքը դնախորոք ասում ես, թե ինքը ինչ կան, պետքա դոլար վաճառի, ինչ կան պետքան։ Իհարկե։ Իսկ եթե հանգած լուրջ դոլարային հոսք եք ավնել։ Պրոբլեմ չկա, ինքը ավել ասում է ծավալներ։ Ես թողնում եմ, որ մի անգամից դրամի իշնում է, չէ՞։ Ոչ։ Բա, ինչ անում է դեպքում։ Շատ բարձ բան։ Իսկ եթե դրանք որևէ մեկ ինվեստեր տվյալ պարագայի մեկը, որ լուրջ դոլարային ներոս կկատարեց այդ ժամանակ, կո ամբողջ արժանապատվությունը նախորդ պայմանավորված չկա, փլուզվում է։ Չի փլուզվում։ Հա, չի փլուզվում։ Չինաստանն ես։ Չէ, չէ։ Այդ քեզի բան։ 2.5 միլիարդանոց այդ տնտեսությամբ Չինաստանն է։ Մեկը թափով փողը մտավ քաղաքացիական սուբսիդիա։ Դա կոչվում է բաց դիրք եւ փակ դիրք, մասնագիտական մակարդակով։ Ես բանկային մասնագետ չեմ։ Դե բանկային չես, պարզ տնտեսական են ասել։ Տնտեսական են նայում, չի ստացում ինչ որ։ Այդ չի ստացում, որովհետեւ դուք սովոր չեք։ Այդ գործիքներով աշխատել։ Կոնկրետ ասեմ, ասեք։ Այսօրվա իշխանությունները։ Հա։ Հիմա ինչ են անեն։ Կոնկրետ բենզինի գնի հետ կապված որ բան։ Օրինակ ինքը բացատրել է բենզինի գինը ինքը ոնց է փորձելու պահեր։ Համաձայն։ Ասենք ենթադրենք միջազգային շուկայում բենզինի գները կտրուկ աճ են տվել, ուղին գիրա ֆյուչերսային շուկայում բացատրենք ոնց է բենզինի գինը պահելու։ Ասեցի։ Այդ ինչի՞ Չէ, չէ, բարձ չէ՞։ Ինչի՞ վրա։ Ինձ համար ոչ։ Ինձ համար։ Իսկ ձեր համար, իսկ ձեր համար հասկանալի է, որ երբ որ ձեր ասած միանգամից գները ընկան Հայաստանում, ինչի՞ ինչի իշնում։ Որտե՞ղ։ Հայաստանում։ Ես գտնում եմ, որտեղ մենատերական խնդիրները կա, որտեղ շուկաները, տվյալ պարագայում առաջարկի եւ պահանջարկի մեջ է։ Դրա օրենքը ընդունեցիք, որ առաջարկի եւ պահանջարկի մեջ է, եթե ես նորից եմ գտնվում, թելադրող եմ, չեմ գործում շուկայական նորմալ դաշտում, այսինքն առաջարկի եւ պահանջարկի քանակությունը չի համապատասխանում, ազատ շուկա չի, դիվալ դեպքում ես կարող եմ գինը կարգավոր եմ։ Բայց դուք ասում եք կենտրոնական բանկը սխալ է արել, որովհետեւ այդ գործիքը դուք համաձայն եք, որ ինքը ճիշտ է ասում, չեն կարող միջամտել, որտեղ դրանով իսկ նախաձեռնել։ Ես դրա մեջ դկանել եմ։ Ինչի՞։ Բանկի կառավարչի հայտարարությունը։ Փողային զանգված եթե մենք փակասացրեցինք, բնականաբար առաջարկը պահանջ բարձրանալու եւ գիննա բարձրանալու։